Առաջին լրատվականի դաղավարեն բարևձեզ, ես Սակո Արյանն եմ, գշարունակենք հետևել զարգացումներուն եւ անշուշտ հայկական մեծ օրագարկին վրա ամենահիմնական առանցքը Արցախի զարգացումներն են, ուր մարդասիրական օժանդակության առընտեր նաեւ տեղի ունենան քաղաքական դարբեր մագարտակի հայտարարություններ, վերջինը անշուշտ Արցախի նախագահային կողմի հնչեցված հայտարարություններն էին այս մասին եւ հատկապես Սպիրկի վերաբերմունքը հասկանալու ջիկովը գավված ենք Փարիզ զրուցակիցս Վարդան Գաբրիելյանն է մեր հայրենագիցը Գերդիչն է հեղինակն է միասին հարտագին Բարև ձեզ Վարդան Գաբրիելյան ուրախ եմ այս արիթին համար Շնորհակալ եմ Բարդան Գաբրիելյան գիտենք որ բոլորս ֆրանսան անդամ է մագի անվտանգության խորհրդի մշտական անդամ է այդ կարևոր ամբիոնին եւ մեզի համար այս տակնաբի տեժացումեն ի վեր խոսքը արցախի բաշարումեն ի վեր որպես առանցք մարտահրավերական տակնաբի այս խնդիրը մագի սեղանին հասցնելու ջիկն էր ինչպես կդի դարգեք վերջին փորձերը մենք գիտենք հայաստանի ներգայացիչին ելույթը անցյալ շաբաթ մագի առընչագից հանձնաժողովին դիմաց այնտեղ ինչ ընելիքներ ունինք մենք եւ ինչ հույսեր ունինք իսկապես որովհետեւ նաեւ գվայելենք ֆրանսայի ներցուգը հատկապես երբ թեման մարդասիրական է ոչ միայն քաղաքական Շնորհակալություն Գրգին հրավերի համար իհարկե մարդասիրականը միշտ կապված է այս պարակային քաղաքականի հետ Եվ մագի անվտանգության խորհրդի բոլոր մասնակիցները, մասնակից երկիրները գնան հետևել Հայաստանի միայն դիրքորոշումին, եթե այդ դիրքորոշումը ինչպես այս օր է, այսինքն այնպիսին է, որ մենք ընդունած ենք Արցախը որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեկ մաս, իր բոլոր հետևանքներով, սա կնշանակե, որ ոչ ֆրանսան, ոչ ուրիշ երկիր չի գտնար ավելին պահանջել, քան այն ինչ որ Հայաստանի Հանրապետությունը կպահանջի։ Հայաստանի Հանրապետությունը ինչու սա դրած է որպես ռազմավարական ուղեկից նվազագույնը պահանելու համար, բայց նաև ունենալով հետևանքներ Արցախը ամբողջությամբ տալու Ադրբեջանին իր բոլոր ծավալի հետևանքներով, պատմությունը դիտադե, եթե այս ուղեկիցը ճիշտ էր տեսխար, բայց ամեն բարակային օտար երկրներ միայն այս ուղեկիցի համապատասխան պիտի կարողանան արձագանքել։ Իսկ եթե սա է վիճակը, այսինքն Արցախը հանձնված է Ադրբեջանին եւ միայն Լաչինի մարդասիրական ճանապարհի մասին է խոսքը, այո, Ֆրանսիան եւ բազմաթիվ այլ պետություններ դրնան պահանջել նույնիսկ վաղը միսօր դերևս չեմ պատկերացնել, որ անպայման կկատարվի, բայց լավագույն բարակային պատժամիջոցներ կիրարվին, բայց մենք մեր դիմաց ունենք այնպիսի երկիր, Ադրբեջանը, որ հասկացած է, որ իր ուժով, իր դիվանագիտական, նյութական, ռազմական, նավթային բոլոր հնարավորություններով եւ դիվանագիտական ինք ավելի ուժեղ է բնականաբար քան Հայաստանը եւ իր հետ ունի աշխարհը, կամ իր աջակցությամբ այդ աշխարհի մեկ բաժնի, կամ աշխարհի ընդհանրապես բոլորի լրության կամ անդարբերության պատճառով ունի այդ աշխարհի աջակցությունը ինքնաբերաբար։ Այնպես որ այս վիճակը մեկնած պետք է հասկանալ, որ այս երկիրները, ինչպես Ֆրանսան, ինչ շահ ունի մեզ պաշտպանելու, մեզ մի ավելի բարձր իրենց ցայնը բարձրացնելու առումով։ Այդտեղ կան բնականաբար տարբեր շահագիտական մոտեցումներ, ռազմակաղակական լայթ ռուսյան տարածաշրջանին դուրս հանելու կամ Իրանի վրա ասեցության խաղացողները մեկը դառնալու կամ Հայաստանը ապագա հնարավոր Ռուսիային միացնելու այդ գործողությունեն կանխարգելելու, եթե այդպիսի բան տեղի ունենա, կամ նույնիսկ ինչու՞ չէ Հայաստանը Բորուստե փրկելու որպես քաղաքակրթական մոդել տարածաշրջանի մեջ Եվրոպայի դռներում, այս բոլորը իհարկե կարևոր է արևմուտքի համար, բայց ամենակարևորը այն է, որ մենք ինչպիսի դիրքորոշում ունենք, որպեսզի մնացած ուժերը դիրքորոշվի։ Իմ կարծիքով այսօր դժվար է տեսնել կոալիցիա միջազգային Հայաստանի եւ Արցախի շահերը պաշտպանող, նույնիսկ մարդասիրական կոալիցիա տեղի չի ունենալու, պարզապես հայտարարություններ են առայժմ, որոնք կան, եւ միակ ճանապարհը
երկու ճանապարհական հանցնվիլ արցախցիներուն համար իր բոլոր ցավալի եւ աղետալի հետևանքներով, կամ պայքարիլ, այստեղ եւս երկու ճանապարհ կա, պայքարիլ պատիվով բարձրելու համար, կամ պայքարիլ շանսը ստեղծելու, որ այդ ծերնշատ միջազգային կամ ֆրանսիան օրինակի համար կարողանան բռնել այդ շանսը եւ հասկանալ, որ այդ ժողովուրդը ցանկություն ունի պայքարելով ազատագրվելու ինքնուրույն իր կյանքը բարձրացնելու ուրիշներուն, եւ այն ժամանակ միայն եթե արդախցին կարողանա խաղակարտերը խառնել, մենք հույս կունենանք ինչ որ նոր իրավիճակ ստեղծելու։ Մնացածը միայն հաղորդակցություններու եւ ցանկություններու ոլորտին դված։ Մարզ է, պարոն Կապրիելյան, նախքան Սպիրկի դերին անդրադառնալը, գիտեք, այստեղ շատ լուրջ խնդրի առջև ենք մենք, այն իմաստով, որ Սպիրկի մեջ արգա դեսագետները եւ հաջող մեր աբրած իրականությունը կամ մեր ունեցած դվյալները չեն համապատասխանել։ Այսինքն, Սպիրկը Հայաստանի գողմե եղած կոդերը չուզեր գարտալ։ Քիչ առաջ նշեցիք, այո, ցանկացած հայու համար անընդունելի է Արցախը դեսնել Ադրբեջանի գազմի մեջ, բայց այսօր այդ խնդրին վերաբերյալ կամ միջազգային կոնսենսուսը բառը ծեռն է։ Այս առումով ինչ աշխատանք պետք է դարվի, որ ի վերջո Հայաստանեն Երևանեն հնչած ուղերձները հասկանալի ընկալելի դառնան Սպիրկի մեջ, որ կարողանանք ինչ որ հասարակ հայտարարիմը շուրջ գուցե անունը տնենք անչադում հանուն Պրգուտյան կամ չեմ գիտեր որևէ ծեվաճապ, սակայն մենք դերաժարինք այս մոտեցումները եւ երթանք ավելի հեշտ խաղատաշտը, որն է իրար մեղադրելը։ Այսինքն երկրորդ հայմը չկա, որ ընդունի Արցախը Ադրբեջանի գազմի մեջ, երկրորդ անգամ է, որ գշեշտեմ, որ մեր ագենտիրներն էլ հաղորդակից դառնան մեր մոտեցումներն, բայց մենք այսօր բարդ վիճակի մեջ ենք։ Ինչու Սպիրկը չուզեր ընկալել Հայաստանի մատնված իրավիճակը, հատկապես բարդութենենի հետ, ձեր կարծիքով։ Ես վստահ չեմ, որ ամեն հայաստանցի կընկալի այն մոտեցումը, եթե այդ մոտեցումի մասին է խոսքը, եթե ճիշտ հասկացա հարցը, որ ի վերջո անկախ իրավիճակներեն, որ Արցախը պետք է Ադրբեջանի մաս դառնա։ Ես դժվարանում պատկերացնելու, որ հայաստանցիները նաև հավանություն տան նման հարցի։ Բնականաբար իրավիճակը, բարդությունը, դժվարությունները, միջազգային ընտանիքի կեցվածքը եւ Ադրբեջանի ինքնիշ առաջնշատ հնարավորությունները նկատի ունենալով շատ ավելի տեսանելի, նույնիսկ այսինքն պետք է ինչ որ տեղ Արցախը եւ Բաքուն համաձայնության կան, որպեսզի արցախցիներու կյանքը թեթևանա, անվտանգությունը եւ այլն։ Բայց մենք գիտենք, ես առնվազն հաստատ համոզում ունիմ, որ այդպիսի բան դեղի չի ունենալու։ Այսինքն Արցախի հանցնվիրը ինչ ֆորմատով որը լա, ինչ իրավունքներով որը լա, ի վերջո հանգելու է Նախիջևանի ճակատագրին։ Բայց սա հանցներու կա չեմ պատկերացնել, այդ տասնամյակներու կա։ Հալքիչ առաջ հատոր համարսի իր աղետալի բոլոր հետևանքներու։ Այսպիրկը Հայաստանի կոդերը ինձ կտրի լավ հասկացած է, բայց երևի չեն տուն իր այդ կոդերը։ Նախ որովհետև դերևս պետք է ասել, որ Սպիրկը քաղաքական ընտանուր միավոր չէ, որ Սպիրկի անունով խոսենք, անհատներու մասին եթե խոսենք, մարդիկ կան, որ ընդհանրապես չեն պատկերացնել իրավիճակը այդտեղ։ Խոսքը եթե աշխուժ ակտիվ մասնագիտ Սպիրկի մասին է, այդ բարակային հիմնականի մեջ այդ ակտիվ հայությունը չի գտնար ընդունիր այն սկզբունքը, միտքը, որ Արցախը գտնա Ադրբեջանի մեջ։ Բայց ծեր ասածը ճիշտ է, որ այդտեղ կան քաղաքական հաշվարկներ, կան բարեյալ պոլիտիկա, կա իրական դաշտը։ Եվ այդտեղ եթե Հայաստանի մեջ քաղաքական տարբեր ուժեր չեն կարող միավորվել, որպես այդ ճակատագրական օրերուն, անկախ ամեն ինչի, ես գիտեմ, որ շատ դժվար է, շատ դժվար է մեկ կողմի համար ասել, որ մի կողմը կապիտուլանտ է, ուրեմն ինչպես նստենք իր հետ, մի կողմը իշխանություններուն համար ասել, որ այս մարտի ուրիշ նպատակներ ունին, մեղրին գուցեն հասնել եւ այլն, այսինքն ծերնշատը շատ ճիշտ է, մենք փոխատարտ մեղադրանքներով
իրարու նկատմամբ բանողական քաղաքականություններ գիտակցապարտի հակամարտ եղիրարկեն, այնպիսի պատեր տվեցինք մեր միջև, որ այս աղետալի օրերում նույնիսկ համբիփիլ զրուցել, միասնական դաշտ ստեղծել հնարավոր չէ։ Միաժամանակ գիտակցենք, որ իրոք հնարավոր չէ, այսինքն որոշ բարականեր, եւ որ դուք կուզեք աջ երթալիս կես ծա, բայց ես ինչպես ինչի շուտ համախմբվում ծեզի հետ, աջ երթալու այդտեղ, որ ես չեմ ուզեր երթալ, այսինքն պարտ իրավիճակի առջև ենք եւ սպիրտը մեղադրել, որ չի հասկանար, սպիրտը պիտի լսի Հայաստան ցույցային, այստեղ իհարկե առաջի երթին արդյոք եւ մեկ ցայն պետք է լսի, եւ միասնական ցայն պետք է լսի, որ ավելի միասնական ցայն պետք է լսի, որը չի, այո, եւ սա է, որ մեզի գվացի, եւ գվացի նաեւ սպիրտի մեջ բնականապես։ Շատ ճիշտ ձևակերպեցիք, գիտեք, այս ճգնաժամերը մեզի արիտ կուտան մտորելու, թե սպյուրկը ինչ կնե, ես ոչ մեկ արիտով հեկնական հայացք ունիմ սպյուրկի հանդեպ, այլ նաև կգայապերեմ արցախցի գործիչներու գոչերը, որոնք մի քանի արիտներով ասին, սպյուրկը լուր է, ինչու լուր է, պատասխանը եկավ սպյուրկեն, սպյուրկը հոգնած է, հիաստապված է, թևերը գոդրված են, պատերազմի բարդությունը ոչ ոք կուզե մարսել, անմարսելի է, պարտ է եւ այլն եւ այլն։ Սակայն մենք գարձեք թե պարոն Կապրիելյան, խորքային խնդիր ունինք սպյուրկի մեջ, սպյուրկը համագարկ չունի այսպիսի բարականերու գործելու, սպիրկը չուզեր իրար լսել, ամեն մարդ իր սելիկ ունի, իր հաղորդակրությունը ունի, հաջախ իրերա մերժ, հաջախ քաղաքական, հաջախ ընտիմաթիր եւ կամ իշխանական, այս բոլորը ինչպես համագարկել, վաղվա հաշվուն է սկսեմ, որովհետեւ մեր ժողովրդի համար սպյուրկը մեր այսպես գոբիտ չհնչ է, մեր նավտն է, մեր ոգեղեն մեկ սլակն է, որպես է հավասարակշռեմ նավտը և մշակութային ասենք ոգեղեն արժեքները, այս բոլորի մեջ ինչպես է լուծումը, պարոն Կապրիելյան? Իրավացի եք, որ այստեղ առաջնորդության խնդիր կա, եւ ես անգերտ ասած դժվար չեմ տեսնել այս հարցի լուծումը, այսինքն դամքի դրսևորում պետք է, գիտակցություն պետք է, եւ ինձի գտվի, որ այդ հրաշքը կգրնա պատահին, այսինքն միասնական հանդես գալու, որտեղ հսկուկի մեջ նույն ձևով չեն արմատացած, ինչպես Հայաստանի մեջ իշխանած մեծ կամ իշխանած դեմը լալու, ընտիմատիրը լալու կամ իշխանականը լալու, այս բաժանումները նույն ձևի տակ չեն։ Եթե վերցնեք սպիրտը, սպիրտը միան Փարիզ ու Լոս Անջելես չէ, սպիրտը Ուրուգվայն է, Բուլղարիան է, Լեհաստանն է, Ղազախստանն է, այսինքն ուր որ դասը հայ կա, այդտեղ նաև սպիրտ է։ Ամեն մեկ հայու մասնակցությունը Արցախի եւ հնարավոր հայ ժողովրդի խնդիրներու լուծման մեջ կարևոր է։ Այս փոքր եւ մեծ սպիրտներու մեջ հիմնական խնդիրը ինձ գտավի, որ առաջնորդության խնդիրն է և լուծելի խնդիր է, թե ինչու չի լուծվի, սա առաջնորդներու հերանկարի հետ կապված է, այսինքն հերատեսչ չլալու հետ կապված է, կամ երբեմն փոփոխության հետ կապված է, այսինքն հիմնական խնդիրները դարան շատ էլ չիտնալու կամ չկարողանալու, հիմնականը երկրորդականին, այսինքն սա հիմնական խնդիր է, որ պետք է սպիրտի հիմնական ուժեր, ցանկացող ուժեր, ոչ թե չցանկացողներու հավաքույթ կատարվի, այլ ցանկացողներու հավաքույթ կատարվի, եւ մեծամասնությունը կարողանա ճանապարհային քարտեզ ճշտել այս հիմնական ամիջական խնդիրներու շուրջ։ Չեմ խոսի ընդհանրապես, ընդհանրապեսը ուրիշ մոտեցում ունի, ավելի կարուցողական, ավելի կարուցվածքային, համայնք առ համայնք, կահույք առ կահույք, որտեղ պետք է մենք մի քանի շերտերով առաջնորդվենք եւ հորիզոնական կապերով կարողանանք համահայկական աշխատանքներու ոլորտը ստեղծել, ոչ թե ամերիկահայությունը առանցին, արգենտինահայությունը առանցին եւ այլն, այս հիվանդությունեն դուրս պետք է լինենք, բայց անմիջական խնդիրները լուծելու համար ինձ գտվի, որ այդտեղ հրաշքներ պետք չէ, ուղղակի մեծագույն կառույցները պետք է քետքետի դան հավաքվին և ճանապարհային քարտեզը ստեղծեն, որտեղ գուսակցական, հարամբանական, էջմիածնական, անֆիլիասական,
Pașnacțacan, pare corțacan, et color, hațeră, tănic micom, e badiv pe rog, nahațer lucian, nahantescan, araș nortelu, în tanul jocuri. E vie se zic că nu se. E te iot în milion spiuca haiuciunca, moda vor apes, mec togos ai iot în milioni, vor iot în asun hazarne, e te aș curge în cât vii ai colorii meci, sa meci panage vorbesc mei caruanan, merțain în lăsării tarsnel, vor agave, ce am fost suițerul masiv. Suițerul gărnan 50.000, 20.000, 5.000, 1.000, ăsta a fost până gavairi, martă. Dacă are vor ce suiță. Suiță e grotagan. Այլ աշխատանք կատարելի, ամեն մագարտակներով, ամեն մարդիր հարևանության մեջ, դա լա Էլիզեյան պալատ կամ փողոց, կամ շրջապատ, կամ ընտանի, ամեն տեղ մարդի կորդ ունի, բայց ծրագիր պետք է, այդ ծրագիրը մշակելու անհրաժեշտությունը այսօր շատ անհրաժեշտ է, շատ կարևոր է, եւ ինձի գտվի, որ սա հնարավոր է, չկարծենք, որ անհնար է, պարզապես մեծ մեծակույն խաղացողները գլուխկոսի պետք է տան եւ ժամ առաջ այս գործին դուք։ Առաջիկայն սպասենք այս առումով ինչ որ նախաձեռնություն, որովհետեւ գարձեմ աղի ու հացի պես ցեզի համար սպիրկյան խնդիրը ամեն օր ձեր սեղանի օրագարկին է ենթադրում։ Ես իմ մագարտակով դուք նշեցիք միասին հարտակը ինքը պիտի այս հարցերով զբաղվի, բայց մենք իմ Արցախի խնդիր ունենք։ Միասին հարցը այստեղ շատ երկրորդական է, անկարևոր հարց է։ Կարևորը այդ ընտանուր սպիրտի եւ ոչ միայն սպիրտի, նաեւ Հայաստանի համար է միասին հարցը, ամեն 100 համար է միասին դառնալու ըստ ճաշակի, ըստ սպառվածության եւ այլն, դա երկրորդական է այդ միասինը։ Ինձի հետաքրքրողը ամիջական խնդիրն է, Արցախի խնդիրն է, որը շուտ պետք է մենք համախմբվենք ամեն դեր եւ քիչ մը զիջողականը լան, քիչ մը համբերողը լան, քիչ մը աթորեն դուրս ելենք ուրիշին դանք այդ աթորը։ Խոսքը միան վարչապետի մասին չէ, այլ խոսքը ընդհանրապես մեր մոտեցումի մասին է։ Մենք զիջողականը լան, համբերողը լան, սիրենք իրար, եւ դուք տեսնեք, որ Արցախի ժողովուրդը այնապես միայն կսկա մեր սիրո ուժը, մեր դարեկցանքի եւ Արկելի ագնտիրներ, շատ դեղին տելատրական խոսքով բաժինով ավարտեցինք հյուրս հերավար գաբով Վարդան Գաբրիելյաններ, ան հեղինակն է, հիմնադիրն է, միասին հարտագին խոսեցանք անշուշտ Արցախի վերջին զարգացումներն եւ անշուշտ ճեշտը տնելով Սպիրկի ընելիքին վրա, այս բոլորին անշուշտ ավելի հավելյալ եւ մանրամասն հետեւելու համար հետեւեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներով։